Արտահերթ խորհրդարանական ընտրությունների պաշտոնական քարոզարշավի մեկնարկից 2 օր առաջ Գյումրիում արդեն ակտիվ նախընտրական իրավիճակ է։ Այսօր Գյումրի էր այցելել Հանրապետություն կուսակցության վարչապետի թեկնածու Արամ Սարգսյանը։ Աշխատանք և անվտանգություն կարգախոսով ընտրություններին մասնակցող ուժի ղեկավարն իր համակիրների հետ հանդիպմանը ներկայացրեց իրենց պատկերացումները Հայաստանի անվտանգության ապահովման ուղղությամբ։ Ըստ նախկին վարչապետ Արամ Սարգսյանի գերիների վերադարձի ճանապարհների ապաշրջափակման, ինչպես նաև սահմանազատման հարցերի լուծումը պետք է դուրս բերվի նոյեմբերի 9-ի փաստաթղթի շրջանակներից և տեղափոխվի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, առավել ևս, երբ ըստ Սարգսյանի մի շարք երկրներ օգնության ձեռք են մեկնել։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ մտնելուց հարցի վետո դնելու կողմ չկա։ Վետո կարող է դնել միայն Ռուսաստանը, որը առ այսօր այդ թեմայով ոչինչ չի ասում, ինքը չի ասում, որ ադրբեջանցիները մտել են հայկական տարածք, ինքը չի ասում դուրս եկեք, հետո քննարկենք դեմարկացիան դելիմիտացիան, բայց ես կարծում եմ, եթե հարցը այս կերպով դրվի, նաև համոզված եմ ոչ միայն կարծում եմ, Ռուսաստանը վետո չի կիրառի, որովհետև Ռուսաստանի քաղաքական իշխանությունը իրերի իրական դրությունը կշռել գիտի և համապատասխան իրավիճակում սթափանում է։ Ես համարում եմ, որ մենք պիտի Ռուսաստանին ցույց տանք, որ մենք իր գրպանում չենք, և այդ ժամանակ Ռուսաստանը կսկսի առևտուրը Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Ղարաբաղի հարցի լուծման առումով Արամ Սարգսյանը լավատեսական լուծման ակնկալիք ունի։ Կարևորը անկախության պահպանումն է, ասում է Սարգսյանը, հավելելով. տարածքները կարելի է և կորցնել, և հետ բերել։ Ղարաբաղի հարցի լուծման բանալին ըստ Սարգսյանի Միսկի խմբում է պետք փնտրել։ Միսկի խմբի եռանախագահողներից Միացյալ Նահանգները հստակ հայտարարում է, որ կարգավիճակի հարցը լուծված չէ։ Ֆրանսիան հստակ հայտարարում է, որ ուժի կիրառմամբ կամ ուժի սպառնալիքի կիրառմամբ որևէ լուծում իրենց համար ընդունելի չի, և կարգավիճակի հարցը պիտի քննարկվի Մինսկի խմբում։ Ռուսաստանը ասում է, այո, կարգավիճակի խնդիրը լուծված չի, բայց դրա լուծելու ժամանակը չի։ Այսինքն 3 եռանախագահողներն էլ ընդունում են, որ կարգավիճակի խնդիր կա, ու Ալիևն ընդունում է, թե չի ընդունում, Թուրքիան ընդունում է, թե չի ընդունում, այս ուրիշ խնդիր է, այստեղ Ռուսաստանի պահվածքն է մեղմ, բայց Ռուսաստանը միանշանակ Մինսկի խումբը բաց չի թողնելու, որտեվ այդ միակ հարթակն է, որտեղ ինքը դիվանագիտական գործունեություն է ծավալում Եվրոպայի հետ, հանձինս Ֆրանսիայի, և Արևմուտքի հետ, հանձինս Միացյալ Նահանգների, և այդ հարթակը ինքը բաց չի թողելու։ Երկրորդ գաղտնիք չի, որ Ռուսաստանը այսօր նաև խնդիրներ ունի տարբեր տեղերում, թե Թուրքիայի հետ, և նաև Ադրբեջանին ու Իլհամ Ալիևին սանձելու խնդիրներ կան, և այս հարթակը լավագույն միջոց է բարեկամ լինելով մեղք ուրիշների վրա բարդելը, ինչը Ռուսաստանը շատ ճկունանում է, իրենք այդտեղ վարպետացել են շատ։ Անվտանգությունն ապահովող բանակը հետպատերազմյան շրջանում վերազինման կարիք ունի, պետք է արագ ժամանակակից սպառազինություն ձեռք բերվի։ Արամ Սարգսյանն առաջարկում է $100 միլիոն հավաքել թեկուս հանգանակությամբ և հարվածային անօթաչու թռչող սարքեր ձեռք բերել ու առաջնահերթ Սյունիքում տեղակայել։ Անմիջապես պատերազմից հետո 100 միլիոնի պետք էր գներ չինական արտադրության հարվածային անօթաչու սարքեր, և դրանք տեղադրվեր Սյունիքի մարզում, որը այդ դեպքում նախ մեր Սյունիքում կանգնած զինվորականների ոգին կբարձրանար, երկրորդ ես համոզված եմ, որ որևէ սև լճի կողմ Ադրբեջանի զինվորները չէին իջնի, ոչ թե նրա համար, որ իրենք 2000 անօթաչու թռչող սարք ունեն ու իրենց քանակը մեզանից ավել է ու պատերազմի դեպքում չէին հաղթի, այլ ակնհայտ է, որ 100 անօթաչու սարքը դա 3000 զինվորի կյանք է, ու իրենք կմտածեին այդ 3 կիլոմետր առաջ գալը 3000 զինվորի կյանք արժի, թե չէ, այսինքն մենք գտնում ենք, որ համար մեկ խնդիր։ Սարգսյանի պնդմամբ պետք է ձեռք բերել նաև ամերիկյան ռադիոլոկացիոն համակարգ, որը թույլ կտա Հայաստանի օդը պաշտպանել և թուրքական, և իսրայելական անօթաչուներից։ Միացյալ Նահանգներն էր առաջարկել անօթաչու սարքերի դեմ ռադիոլոկացիոն կայաններ վաճառելու խնդիրը, ես առ այսօր էլ պնդում եմ, որ դրանք գնել է պետք, որովհետև դրանք 100% փակում են բայրակտարների ճանապարհը և 80% փակում են իսրայելյան հերմեսների ճանապարհը, և մենք կարող ենք այդ գնել։ Հայաստանի ապագան Հանրապետություն կուսակցության առաջնորդը տեսնում է գիտության զարգացման մեջ։ Հետաքրքրվեցինք, թե ինչպես է գնահատում իրենց կուսակցության հնարավորությունները։ Սարգսյանն ասաց, հիմա ընտրողը այլ չափանիշներով է առաջնորդվելու ընտրության հարցում։ Եթե նախկին ընտրություններում մասնակցում ենք ինչ-որ մեկին մերժելու,
Հիմա մարդուն չի հետաքրքրում։ Հիմա մարդուն հետաքրքրում է մեր երկիրը ապագա ունի թե չէ։ Ինքը ապրի էս երկրում թե չէ։ Կա հնարավորություն ոտքի կանգնելու թե չէ։ Կա հնարավորություն պաշտպանված լինելու թե չէ։ Այսինքն մարդը այս չափանիշներով է առաջնորդվելու, որ ոչ թե հաղթողի ու պարտվողի մեջ ընտրություն կատարեք, այդ դեպքում հաղթում է նա հաղթողը կամ պարտվողը, այնպես արեք, որ դուք հաղթեք, իսկ ձեր հաղթելու համար պիտի ընտրեք այն թեկնածուին, ում ասածը ձեր համար արժանահավատ է, և ում գործնական պարագայում դուք անձնական ու սեփական շահ կունենաք։